Armen Preslanatvakan Gortsakalutyan Yerevanyan bestseller herinakayin nakhagizn ay shapat nerkayatsnum e hay grogneri gyarvestakan stegtsagortutyunneri lavaguin tasnyaka 10-rd tegum e Ashot Aghababyani Menakը ըst herinaki ays grkhi michotsov arachin ankam enterts'ogh tsanutanum e verchin tasnamyaknerum petakan gakhnik hamarvogh mishark iradartsutyunneri batsahaytumnerin voronk teyev araspelakan en tvum bayts batsartsak irakan depkher en 9-րդ հորիզոնական մի Աշոտ Աղաբաբյանի վերջին անգամ ենք ապրում վեպը։ Վեպը լեգենդար հայորդի ժամանակին աշխարի ամենաուժեղ մարդը համարվող ծանրամարտիկ Սերգո Համբարձումյանի բուռն ու դրամատիկ ոդիսականի մասին է։ Վահրամ Մարտիրոսյանի Մեջքով երազի քոկեսին հենված գիրքը 8-րդ տեղում է։ Մեջքով երազի քոկեսին հենված ժողովածուն Մարտիրոսյանի տպված ու դեռևս անտիպ գործերի ընտրանին է։ Այն կարծես նաև պոեզիայի վերջին 100-ամյակի միտումների յուրօրինակ արտացոլումն է։ Խաչիկ Դաշտենցի Խոդեդան վեպը 7-րդ տեղում է։ Խոդեդան վեպը, որն ընդգրկում է շուրջ 60-ամյամի ժամանակաշրջան 1890-1950-ական թվականները, պատմություն է Բրնաշենցի Հովիվ Ասատուրի, քրդերեն Խոդեդան և նրա բախտակից համերկրացիների մասին։ 6-րդ տեղում է Մարկ Արենի և Վարս Չարենցի հեղինակած Դարձյալ Սիրո մասին վեպը։ Վեպը հանճարեղ բանաստեղծ բժիշկ Ռուբեն Սևակի և Յաննի Ապելի անմահ սիրո պատմությունն է։ Ազգակործան Դաժան Եղեռնի ծանր օրերին Սևակի փրկություն առաջարկող թուրք պաշտոնյային սառնասրտորեն մերժած Ռուբեն Սևակը գերադասում է Դաժան մահը, քան հավատուրացության միջոցով իր կյանքը փրկելը։ Ջեսահի Ալ Մոնումենտ կամ Մեծ Մութը 5-րդ տեղում է։ Ալ Մոնումենտ կամ Մեծ Մութը վեպ է մարդկային կրքի, աշխարհաստեղծման և, որ ամենակարևորն է, ազատության մասին գրելու անկաշկանդ ու ոչ ընդունված ձևով։ Սերգեյ Մանուկյանի Հավալուսնը 4-րդ տեղում է։ Վեպում դեպքերը կատարվում են 2050 թվականին։ Իրադարձությունները զարգանում են շատ արագ։ Հերոսը երիտասարդ գիտնական Միքայելն է, որին հաջողվել է դեղամիջոց գտնել P5M2 վիրուսի դեմ, որը չեր խնայում ոչ մարդկանց, ոչ կենդանիներին։ 3-րդ տեղում է Հովսեփ Վարդանյանի Ագապին։ Ագապի վեպը մի անմեղ սիրո պատմություն է, որի գլխավոր հերոսուհին Ագապին հարում է հայ լուսավորչական դավանանքի, իսկ նրա սիրած երիտասարդը կաթոլիկ է։ 2-րդ տեղում է Սյունե Սևադայի Աղի թեյը։ 2019-ի գարնանը երաժշտական աշխարհը ցնցվում է անսպասելի լուրից։ Համաշխարհային ճանաչում ունեցող երիտասարդ հայ դաշնակահար ու կոմպոզիտոր Իլան ողբերգական ավտովթարի պատճառով հեռացել է կյանքից։ Մահից ամիսներ անց հայաստանյան ամենամեծ հրատարակչության հիմնադիրը կապվում է Իդայի օգնականի և ամենամտերիմ մարդու Նենեի հետ, առաջարկելով Իդայի մասին կենսագրական գիրք գրել։ Համլետ Արաքելյանի անմահների ակադեմիան առաջին հորիզոնականում է։ Արեգն ու Արան Երևանյան համասանում իրենց առաջին տարվա ընթացքում ծանոթանում են Տիկին Տարտարոսյանի անմահների հիմունքների դասախոսի հետ և սկսում են գնալ գաղտնի անմահական հավաքների, որոնց նպատակը Վիեննայի անմահության ակադեմիա ընդունվելն է։